Եթե ձեր սրտում կա աստվածային սեր, ուրեմն սիրո պակաս չեք զգա։ Որովհետև սերը ամենակարևոր պարգևն է, որ տրված է Աստծո կողմից։ Այն արարում է, զարգացնում ու մարդուն տալիս է ամենամեծ ուժն ու կարողությունը։ Եթե ձեր սրտում կա աստվածային սեր, ուրեմն երբեք պակասը չեք զգա սիրո, քաղցրության, հավատարմության։ Թող Սուրբ Սարգսի բարեխոսություն լինի բոլորիդ հետ, այժմ և միշտ, և Հավիտյանս Հավիտյանից, ամեն։